Երևի սաղդ գիտեք, որ նախկին իշխանավորները իմ աչքի լույսը չեն։ Բայց քաղաքական հետապնդումներին ես դեմ եմ։ Ինչ անժակ մնացին 20 տարի հետ, ասին ընդ ինչ որ մի բան կա, որ կասկածում ենք ու այսօր ասենք ուզում են նորից կալանավորեն Ռոբերտ Քոչարյանին։ Դու ես սովորացրել պարոն նախկին Հայաստանի վարչապետ, որ կարելի է ձերբակալել երկրի ղեկավարին։ Հիշի, փոս փորողը փոսն անգնում։ Դու դա չպետք է անեիր, երբևից ես միշտ դեմ եմ եղել դրան։ Ես միշտ ճիշտն եմ ասել, բայց միշտ դեմ եմ եղել ձերբակալումներին։ Միշտ լինելով քո խորհրդական, լինելով պաշտպանության նախարար եւ այլ եւ այլ։ Ժորժ ջան, սպասեք մեծ իրադարձությունների մեր տարածաշրջանում։ Ես ինչ ասել եմ, ճիշտ եմ ասել։ Ես մի քանի ամիս առաջ ասեցի, որ մենք խնդիր ենք ունենալու ռուսական շուկայում։ Եղավ, չի կարալու ինքը լուծի։ Դեռ ասում եմ, ես կգամ ստեղ կմասնակցեմ ԵԱՏՄ-ի նիստի։ Երբ առնելու այդ ԵԱՏՄ նիստը։ Սեպտեմբերին ինքը հույս ունի որ գալու է այստեղ ինչ որ հարց կարանալուց, ինքը չի կարա։ Ինքը արդեն այնքան վատ բաներ արել, որ ստեղ իրան չեն ների։ Ժորդ, ինքը չի կարելու ձեր հարցերը լուծի։ Ինքը անցյալ է եւ պետք է մնա անցյալ։ Հայաստանում նույնիսկ 2 սրոկ ղեկավարած արդեն պրոբլեմ։ Երրորդ սրոկը ահավոր պրոբլեմա լինելու, կործանման են գնալու։ Ձեր գործն է։ Բայց իմացեք մի բան։ Ես պայքարել եմ եւ պայքարելու եմ։ Ու դուք բոլորդ հասկանալու եք եւ տեսնելու եք, որ ես ճիշտ եմ։ Ամեն մեկս ինքներս ենք իհարկե որոշում ինչ անենք, բայց Հայաստանում ոնց որ թե այդ կոլեկտիվ հասկացողությունը կորե գնացել է։ Եղեք ազգ, հիշեք ձեր պատմությունը, հիշեք մեր սիմվոլները։ Դա է մեր փրկությունը։ Մեր փրկությունը նրա մեջ է, որ մարդ կարող է գնա իր ծնողների գերեզմանին։ Ես արցախցիներին եմ ասում։ Աստված չանի եւ ով որ կորցրել է երեխա եւ տղա պատերազմի ժամանակ իր տղայի գերեզմանին։ Բաքվի գերիները, մեր արժանապատիվ հայերը եւ գեներալները լինեն Հայաստանում կամ ազատության մեջ։ Այբ որ դա լինի, բայց ոչ կզելու հաշվին ես շեշտում եմ։ Հայ ժողովուրդը չի կարա կզած լինի։ Կզողը չի կարա իր ժողովրդին կզսնի։